ես ուրեմն ասում եմ պաշտոնապես, որ այս ընթացքում չի եղել մի դեպք, երբ որ նա ասի, որ որևէ պրոբլեմ ունի սպայի պատվի հետ, չի եղել մի դեպք, այսինքն որ ինձ համար հասկանալի չէ ինչի մասին է նա ասում։ Այսինքն հանակնկալ է իր հայտարարությունը այդպեսի, այսինքն երբ որ հրաժարականը քննարկել եք այդ ժամանակ որևէ բան ասվել է այդ մասին, թե ինչու։ Ես ասում եմ, առաջին անգամ եմ լսում նման բան, առաջին անգամ եմ լսում։ Պատճառը, այսինքն դες համար անհայտ է հրաժարականը։ Ինչի պատճառը։ Հրաժարականի պատճառը։ Հրաժարականի պատճառը ինձ հայտնի է եւ ես ասեցի, որ հրաժարականի պատճառը այն է, որ ես չուզեցա ավելի սուր ձևակերպեմ, ես ասացի փոխադարձ համաձայնությամբ։ Ես հրավիրել եմ, զրույց եմ ունեցել նրա հետ, որի արդյունքում ինքը հրաժարական է, ինքը դիմում է գրել։ Ես ասում եմ, հիմազգային անվտանգության ծառայությունն այն ոլորտն է, որ ես պետք է հրապարակային քննարկենք սա։ Ասենք ամուսարի հարցով այդքան նրբությունները բացահայտեցինք, բայց գոնե այս դեպքում հույս ունեմ հասկանում ենք իրավիճակի նրբությունը։ Մյուս հարցը դա սահմանադրական դատարանի վերաբերյալ